Երեք լավ լուր Երևանի քաղաքապետից մարտի 4-ի գործակարգավարական նիստում Տիգրան Ավինյանը նախ լավ լուրերով հանդես եկավ։ Կանանց տոնին տրանսպորտը կանանց կսպասարկի անվճար։ Մասնավորապես մետրոպոլիտենով, համայնքային ման, ժոնգտոնգ, Gazel City ավտոբուսներով եւ տրոլեյբուսներով երթևեկող կանանցից եւ աղջիկներից ուղևարձի գումար չի գանձվելու։ Ուզում եմ նշել նաև, որ կանանց միջազգային օրվա մարտի 8-ին և հաջորդող միամսյակի ընթացքում այս տարի ևս Երևանի քաղաքապետարանը որոշակի նախաձեռնություններով հանդես կգա, և մասնավորապես քաղաքապետարանի ենթակայությամբ գործող կառույցների շուրջ 15,000 կին գործընկերներին կտրամադրվեն մշակութային տարատեսակ միջոցառումների տոմսեր։ Պատերազմի մասնակից զոհված, հաշմանդամություն ձեռք բերած, անհետ կորած և Արցախից բռնի տեղահանված ընտանիքների կանանց էլ կտրամադրվի 1,000-ից ավել տոմս Կայանե բալետը վայելելու համար։ Երկրորդ տուրը կրկին մշակութային օբյեկտին է վերաբերում, ուզում եմ տեղեկացնել սիրելի երևանցիներ, որ Երևանին է վերադարձել կանանց մշակութային և սպորտային համալիրը։ Իսկ ամենակարևոր երկար սպասված դրական լուրը Երևանին է վերադարձվել Կասկադ համալիրի վերջին հատվածը, շուրջ 11.5 հեկտար տարածքով։ Տարածքի շինարարությունը դեռևս խորհրդային տարիներից անավարտ էր մնացել, և Երևանի քաղաքապետարանը Կասկադի ընդհանուր բարեկարգման և կառուցապատման համատեքստում առաջիկայում այս հատվածում ևս լայնածավալ ծրագիր կիրականացնի, որի արդյունքում Կասկադ համալիրը Երևանցիներին և քաղաքի հյուրերին կներկայանա ամբողջական և ավարտուն տեսքով։ Առանց կոմպրոմիսի քաղաքապետարանն ամբեկելի է հանրային այգում քոլիկների քանդման հարցում, ասում է Ավինյանը։ Ինչ վերաբերում է խոսակցություններին, թե ինչու հարուստներից չեն սկսում, քաղաքապետը նախապատմությունն է հիշեցնում։ Երբ որ մենք որոշ դեպքեր նույնիսկ դժվարին որոշումներ ենք կայացնում հանրային տարածքների վերադարձի հետ կապված, այս սկսում է այդ խոսակցությունները, այ բայց ինչի հարուստներին առաջինը չեք անում, ուզում եմ հիշեցնել, որ այս գործընթացը սկսելա պենց ինտենսիվ կերպով սկսելա դեռևս 2022 թվականի վերջից, և վստահեցնում եմ, որ նույն օղակաձև այգում, նույն տարբեր այգիներում, որտեղ որ մենք իրականացրել ենք քանդման աշխատանքներ, հաստատ խեղճ մարդկանց տարբեր օբյեկտներ չեն քանդվել։ Անդրադառնալով օղակաձև այգու 4-րդ հատվածի շուրջ խոսակցություններին, Ավինյանը հիշեցնում է, այս այգիները նման կերպ օգտագործելու ժամանակներն անցել են, նրանք պետք է վերածվեն կանաչ գոտիների և վերադարձվեն հասարակությանը։ Անցած շաբաթվա ընթացքում Երևանում ապամոնտաժվել է 452 ինքնակամ տեղադրված գովազդ։ Տիգրան Ավինյանը ընդգծում է, կան գործընկերներ, որոնք բոլոր հնարավոր խոչընդոտները ստեղծում են ապօրինի գովազդների ապամոնտաժման գործընթացում։ Ես ուզում եմ հիշեցնել, որ քաղաքապետարանը մեկ ընդհանուր մարմին է, և չենք կարող ունենալ, այսպես ասած, ոչ օրինական գովազդների համար հնարավոր պայքարը բոլոր միջոցներով, և այլ ոլորտներում տարբեր խնդրանքներ հենց այդ նույն մարդկանց կողմից, և այս շատ կարևոր սկզբունք է, հարգելի գործընկերներ, որ մենք մեկ ընդհանուր կառույց ենք, մեկ ընդհանուր թիմ ենք, և երբ որ ինչ-որ մեկը, որևէ մի սուբյեկտ պայքարում է մեր իսկ, մեր ավականու կողմից սահմանված կանոնների դեմ և տարատեսակ մեթոդները կիրառում, թող չակնկալի այլ հարցերում որևէ տեսակի աջակցություն։ Քաղաքապետարանում չկան անկախ վարչություններ, բոլորը մեկ ընդհանուր մարմին են։ Վերջին անգամ, բայց բավական խիստ տոնայնությամբ է զգուշացնում գործընկերներին։ Եվս մեկ անգամ, և վերջին անգամ մեր բոլոր գործընկերներին ուզում եմ հատուկ զգուշացնել, հարգելի գործընկերներ, կրակի հետ խաղ մի արեք։ Երևանի քաղաքապետարանը շրջանառության մեջ է դրել Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին նոր օրենքի նախագիծը։ Նախագծում անդրադարձ կա բոլոր ոլորտներին։ Կարելի ասել, ոչ թե փոփոխություններ են տեղի ունենում, այլ նոր օրենք է առաջարկվում, և բավականին մեծ ծավալով ոլորտներին անդրադարձ կա, բոլոր նախորդ ժամանակաշրջանում հավաքագրված խնդիրներին գրեթե անդրադարձ կա, և որոշակի լուծումներ կան այս օրենքում, այս օրենքի ընդունումից հետո վստահաբար Երևանի ավականին ունի շատ մեծ անելիք, և կարծում եմ այստեղ նաև արդեն ժամանակն է, որ ավականու ֆրակցիաների հետ խոսենք և քննարկենք հետագա
հենց ավականու կողմից ընդունվելիք որոշումները։ Քաղաքապետը Երևանի փոխքաղաքապետ Արմեն Փամբուխչյանին է հանձնարարում հնարավորինս արագ կազմակերպել բոլոր հնարավոր քննարկումները, որպեսզի օրենքի նախագծի ընդունման գործընթացը մաքսիմալ արագ լինի։ Արևիկ Սարդարյան, Արմալուր։